Աշուն է, քաղաքային զբոսայգում և ունեն ծառի վրական երկու տերևներ, քան դեռ ամառ էր, և նրանք երկուսն էլ դեռ չէին հանել իրենց կանանց կեսները, միմյան չէին նկատում, Աշնան և բնության օրենքներին զոհանալով երկուսն էլ տեղնակարմ ռավուն էին դարձել, ու շատ էին գեղեցկացել, և այդ ժամ նկատեցին միմյանց, այդ ինչպես էին հիանում միմյանցով, սիրահարվել էին ասես, բայց նրանք տարբեր ճյուղերի վրա էին, և անհաս միմյանց համար, նրանք սկսեցին աղերսել քամու, որ պոկի իրենց ծառից, ու բարեցնի Աշնանային քամու այլ սիտակ, քամին նրանց համոզում էր, որ ետ կանգնեն իրենց որոշումից, որ դա իրենց վերջին պարը կլինի. Որ իրենց մահն են արագացնում, բայց սիրահար տերևները չէին ուզում լսել, նրանք գիտեին, որ մեկ է դատապաշտված են, լավ կլինի գոնե միմյանց կրկում մահանան։ Քամին խղճաց նրանց, փչեց ուժգին, պոկեց նրանց ծառից ու բարձրեց վալսի կնկուր շնչուններին աշկով, իվերջո նրանք հայտնվեցին խոնավ ու սառը գետնին, բայց չէին մրսում, խոնավությունը չէին էլ զգում, քանզի միասին էին, մեկ էլ հանկարծ մի մանուկ իր մոր հետ անցնում էր զբոսայգով, մանուկն ասաց, «Վայ, մայրիկ, նայր ինչ գեղեցիկ տերև է», ասաց ու վերցրեց նրանցից մեկին, մյուսին թողնելով գետնին. «Ես այս տերևը կտնեմ քաղաքացիանս կրկի մեջ, որպես էջանիշ», ասաց ու տարավ իր հետ, «Ուր, ուր եք ինձ տանում», խնդրում էր տերևը, «Ուր, ուր եք նրան տանում», աղերսում էր մյուսը, բայց նրանց բաժանեց մանկան ձեռքը, և մնաց մյուս տերևը սառ ու խնավ գետնի, առանց իր սիրահար զույգի, տխուր ու լքված. Նա թողում էր ու մրսում հեկեկում, բայց սրտի չէր այլ մենությունից, նա թույլ հառաջ էր հանում, բայց ծառի խշշոցը խեղտում էր այն. Հանկարծ մի անցորդ, որ նիշճամփան էր գնում, չնկատելով անգամ տերևը, կոխրճեց ու անցավ, շարունակեց իր ճամփան, տերևն արդեն չկար, իսկ այն ինչ մնացել էր տերևից, քշեց քամին. Զբոսայգին մտնեց, ոչինչ չկար այնտեղ արդեն, միայն փարդին էր, իր խշշոցով պատմում քամուն կատարվածը։